Ես, եթե կարելի է, մի հատ ուզում եմ հասկանալ էկոծառայության պետը ինչ օրինակ որակներով պիտի օժտված լինի, այսինքն կոնկրետ առանձնահատուկ չափանիշներ իմ կարծիքով պիտի լինի, չէ, որ ասենք մարդը համապատասխանի էկոծառայության ղեկավար պաշտոնին, ասենք եթե կոնկրետ էկոծառայության աշխատակիցները, ասենց ասած, շարքային եւ ղեկավար պաշտոն զբաղեցնողները նույն չափորոշիչներով են նշանակվում կամ բանան, թե առանձնահատկություն կա, օրինակ էկոծառայության պետը ինչ որ բաներ կա, որ պիտի ավելին լինի։ Այդ մի հարց, երկրորդ հարցս էլ հետևյալն է։ Հիմա էկոծառայությունը ոնց հասկացա, նոր կառույց է, կարող է մեր հարցերը շատ լինեն, բայց համենայն դեպս ես ուզում եմ հասկանամ, եթե օրինակ անտառում, Աստված մի արասցե, հրդեհ է բռնկվում, ես որ նայեցի, այդ մեքենաները նաև մեքենաների վրա կա տեղադրված հատուկ տարաներ, չէ, որ հիմա եթե այդ դեպքում փրկարար ծառայություն, մեկ էլ էկոպարեկային ծառայություն, ոնց է այդ համագործակցությունը, ոնց է լինում, ոնց է ստացվում, ով է այդ պատասխանատվությունը կրում, ոնց է այդ փոխ համաձայնեցված գործը լինում, եթե դժվար չի, մի հատ այդ էլ այդ հարցն էլ պատասխանել։ Շնորհակալություն, պարոն Դանելյան, ձեր վերջի հարցից սկսեմ։ Այո, դուք շատ ճիշտ եք նկատել, էկոպարեկային ծառայության ծառայողական ավտոմեքենաները զինված են ջրի համապատասխան տարաներով եւ հակահրդեհային որոշակի գործողություններ իրականացնելու համար անհրաժեշտ տեխնիկական միջոցներով։ Էկոպարեկային ծառայողները իրենց պարտականությունները իրականացնում են բնության հատուկ պահպանվող տարածքներում եւ անտառներում եւ այդ վայրերում հրդեհի առաջացման դեպքում բնականաբար առաջին արձագանքողը իրենք են եւ դա մտնում է իրենց գործառույթների մեջ, իսկ Աստված չանի, եթե այնպիսի մասշտաբների հրդեհ լինի, որ անհրաժեշտություն լինի նաեւ արտակարգ իրավիճակների մեր մյուս հակահրդեհման ու ծառայության ներգրավումը, ապա այստեղ կարծում եմ բոլորն էլ եւ այդ ծառայությունը եւ բոլոր ռեսուրսները ներգրավելու են ու պայքարը տարվելու է հրդեհի դեմ։ Ինչ վերաբերում է ծառայության պետի նշանակմանը, ապա դա էլ հստակ սահմանված է օրենքով եւ ծառայության պետը նշանակվում է օրենքում սահմանված դրույթներին համապատասխան։ Այստեղ նույնպես տարբերություն կա, այո, ծառայողները եւ ծառայության պետի նշանակման կարգը տարբեր են, նույնական չեն։ Շնորհակալություն։